Ֆորտունա հեռուստաընկերության եթերում լրատվության ժամը դուք դիտում եք մոլորակի գլխավոր թողարկումը, բարև ձեզ։ Լորվա ավանդական բերքի տոնն այս տարի էլ համախմբել էր մարզի գյուղատնտեսներին։ Միջոցառմանը ներկային եղել մարզպետ Արթուր Նալբանդյանը, գուգարած թեմի առաջնորդ Գերաշնորհ Տեր Սեպու արքեպիսկոպոս Չուլջյանը։ Անահիտ Կարապետյանի ռեպորտաժը գյուղագարակից։ Պատվական հյուրեր ունենք, բա չասենք, բարի գալուստ, բարով եք եկել, չասենք… Այդ դրա պատվական… Պատվական ուրը… Այ շաշ, դետեն եմ ես, որ ասնեմ շաշ, ես պատվականը անեմ չի, դա հարգանքի տուրքա, էլի արջի տենց անեմա… Պատվական… Ես կեզ մերն եք… Վայ, վայ, հրետ այդ պատվականը, ախշի, վայ մեր պարոն, մեր լավ հնգեր, մեր պատվական, մեր պատմական մարսպետջան։ Առաջ եկեք, համեց եք, լավա, լավա, ասմ են լավա։ Տեսնյակ տարիներ կազմակերպվող միջոցառումը նորից համախմբել էր լորեցիներին, լորեցում վայել հյուրասիրությամբ լի սեղաններին ներկայացվեց ամբողջ տարվա քրտնաջան աշխատանքի պտուղները։ Իրար կող կողքի շարված տանց, խնձոր, դդում, խաղող, բնական մեղր, կարաք ու պանիր և շատ ու շատ ուրիշ բայիկներ։ Գյուղացիներն ասում են, ստացվածից չեն բողոքում, պիտի հյուրասիրես, որ հաջորդ տարի բերքն ավելի առատ լինի, նաև պիտի գոհանաս, որ բնությունն էլ այնքան տա, որ իշտ տվածից գյուղացին էլ գոհանա։ Դե փորձի փոխանակում է, բացի դրանից յուրաքանչյուր համայնք ցույց է տալիս իր համայնքում աճող բերքերը։ Նորմալ է, դժգոհ չենք։ Ներկայացված է մեր Լոռու Վանաձորի, նորից Վան Վասկուրականի, Ադանայի, Սիս ու Մասիսի շրջաններով, այսպես Երևանի տարածքն է, Թիֆլիսի տարածքը, Թիֆլիսա հայերի տարածքը։ Մեր պանիրը առաջին հերթին համեղ է և ամենակարևոր հատկանիշն այն է, որ ինքը անվտանգ է բոլոր չափանիշներով և միկրոբիոլոգիական և մյուս և մարդը, ով կգնի մեր պանիրը և մեկ անգամ կօգտագործի, այլևս ուրիշ պանիր չի գնի։ Գուրթանում շատ աճում է կարտոֆիլը, այդ իսկ պատճառով կարտոֆիլի համար մենք կատակներ ենք նաև նախատեսել։ Մենք շատ ենք երազում, որ գուրթանում կարտոլը 250 դրամ դառնա, դա շատ լավ կլինի, որովհետև դա յուրաքանչյուր գուրթանեցու երազանքն է։ Մարզպետ Արթուր Նալբանդյանն ու գուգարած թեմի առաջնորդ Տեր Սեպու արքեպիսկոպոս Չուլջյանը շրջեցին տաղավարներով, համտեսելով լորեցու, խոհանոցի ուտեսներին ու օգտվելով բերք ու բարիքից։ Բերքի տոնին ներկայացվում են ոչ միայն ստացված բերքն ու բարիքը, նաև մշակույթը լորվա աշխարհի։ Սա մի յուրօրինակ կոլորիտային ստուգատես է, որը և ամփոփում է տարվա բերքն ու բարիքը, նաև ներկանալի դարձնում լորվա սար ու ձորում ստացվող բերքը։ Տվյալ տարին գյուղատնտեսության ոլորտի համար բերքաբեր է լինում, մենք ավելի ոգևորված ենք մասնակցում այս տոնին։ Եվ այս տարի դրա վառ ապացույցն է, մենք այս տարի գյուղատնտեսության ոլորտում ունեցանք լուրջ հաջողություններ բերքատվության առումով և ոգևորված մեր օգտագործողները աշնանացանի պրոցեսների մեջ են։ Ես համոզված եմ, որ գյուղատնտեսության ոլորտում մենք այն աճի տենդենցը, որ արձանագրել ենք վերջին 5 տարիներին, կարձանագրենք նաև առաջիկայում, որովհետև կառավարությունը գյուղատնտեսության ոլորտի նոր ռազմավարություն է մշակում, և ես համոզված եմ, որ այդ նոր ռազմավարությունը իր դրական արդյունքները անպայման հետագա տարիներին կտա։ Եվ հայ գյուղացին ինչ սիրով, ինչ հոգադարությամբ, ինչ աղոտքով, որ ցանում է սերմը, այդ նույն ուժով ու զորագարությամբ հնձում է այն։ Չի կարող մարդ չհավատալ իր գործին և բերք ստանալ, բարիք ստանալ։ Ուրեմն հայ գյուղացին, թե մեկ հավատացյալն է, բարեպաշտ այն անձնավորությունն է, որ մշտապես երկնքի հետ կապի մեջ է, բարձրյալի հետ կապի մեջ է, ինչպես մեր հորովելներում է սկսվում, որ հնյալ է Աստված, ասում է այդ գյուղացին, և ապա սկսում է վար ու ցանք զանել է,
այդպես էլ մենք յուրաքանչյուրս ամեն օրյա մեր աշխատանքը սկսում ենք աղոթքով։ Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղի տնօրեն Ալեքսանդր Հակոբյանը։ 2016 թվականին ռեսուրսները մշտապես լիարժեք օգտագործելու համար մարզի լավագույն համայնքը ճանաչվել Արևածաղկ համայնքը։ Պետքի տոն 2016-ին պարզդարձան նաև մարզի լավագույն համայնք, լավագույն կազմակերպություն, լավագույն մեղվաբույծ և այլ անվանակարգերում հաղթողների անունները։ Վերջիններս էլ պարգևատրվեցին պատվոգրերով մարզի ղեկավարի կողմից։ Օրինակ 2016-ի լավագույն մեղվաբույծը համոզված է, լորվաբնությունն է գլխավոր մեղավորը ամենահամեղ մեղերը ստանալու համար։ Տարածաշրջանը իր աշխարհագրական ուղղահայաց գոտիականությամբ շատ մեծ առավելություններ ունի։ Եվ մենք վաղ գարնանից մեղուները ցածրադիր գոտիներից աստիճանաբար զարգացնելով բարձրացնում ենք մինչև ամենաբարձր, մինչև 2200 մետր ծովի մակերևույթից բարձր ալպիական գոտիներ։ Հենց այդտեղ էլ թաքնված է գաղտնիքը Լոռու մարզի։ Ես անկրեցի անասնաբուժական կողմից, ես մասնագետ միջոցառումների լավ կազմակերպության համար և ինձ օրտերը լավ ժամանցի շնորհակալություն եմ հայտնում բոլոր կազմակերպիչների, որի գնահատել են ադրանցերը մասլապ պայքևին։ Լորվա բոլոր անկյուններից բերք ու բարիքով, լորվա խոհանոցի հարյուրավոր ճաշատեսակներով հանդերձ այս տարի ևս լորեցիները ներկայացան բերքի տոնին։ Այսպիսով 2016 բերքի տոնը դարձյալ պատմություն դարավ, խոստանալով հանդիպել 2017-ին։ Անետ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Գյուլագարակ։ Շարունակում ենք թողարկումը։ Մանկատների բեռնաթափման և երեխաներին ընտանիքներ ներգրավելու հարցի շուրջ քննարկում է տեղի ունեցել գուգարած թեմի հոգևոր դասի հետ։ Ներկաները կարևորել են հոգևորականի դերը այս գործում։ Հերմինե Յավրյանն է պատմում։ Մանկատների բեռնաթափմանը, երեխաների ընտանիքներ տեղավորման պետական քաղաքականությանը և համապատասխան ծրագրին վերաբերող հանդիպում քննարկում կայացավ գուգարած թեմի քահանայական ժողովում։ Հանդիպմանը ներկա էին նաև խոցելի երեխաների սոցիալական ներառում, այլ ընտրանքային խնամք, ընտանիքի աջակցություն և ներառական կրթության ընդլայնում ծրագրի ներկայացուցիչները։ Թեմի առաջնորդ տերսեպու արքեպիսկոպոս Ջուլջյանը կարևորեց երեխաների ընտանիքներ ներառման անհրաժեշտությունը և այդ հարցում հոգևորականների դերը։ Խնամատար ընտանիք հասկացողությունը կարծում եմ, որ մեր ժողովրդին հասանելի դարձնելու համար լրջորեն պետք է աշխատանք տանեն, նաև քահանաները, ինչու նաև հասարակական կազմակերպությունները, որով մենք կարողանանք մանկատները բեռնաթափել, այսինքն մանկատներից երեխաներին վերցնել և ի պահ տալ արի կրթություն, արի սնում, արի դաստիարակություն ընտանիքներում։ Եթե մենք ընտանիքներում կարողանում ենք այս երեխաներին կրթել ու դաստիարակել, այսինքն նրանք մեծանում են առողջ միջավայրում, ծնողական խնամքի ներքո, մենք այս երեխաներից ստանում ենք լավագույն քաղաքացիները, լավագույն մեզ հայրենակիցներին։ Տեսեք, ցեղասպանությունից հետո մեծ թվով երեխաներ որպ մնացին։ Այդ երեխաներին վանքերում վերցրեցին կրթելու դաստիարակելու համար, նրանք դարձան հայտնի նշանավոր հոգևորականներ, պատրիարքներ դարձան և մինչև վերջերս դեռ նրանք ապրում էին, ավաղ նրանք ևս սկսեցին այս աշխարհից տեղափոխվեցին, սակայն թողնելով մեծամեծ հիշադակության արժանի գործեր։ Դրանք այդ մանկատան երեխեքն էին։ Եվ մանկատներ Հայաստանում, Սովետական Հայաստանում նույնպես կային, ովքեր ցեղասպանությունից հետո էին որբ մնացել, երեխաներ, ովքեր որբ էին մնացել, նրանք մեծացան Սովետական Հայաստանում և դարձան հայտնի ճարտարապետներ, քաղաքական ու պետական գործիչներ, առաջի քարտուղարներ եղան, նշանավոր ճարտարապետներից Վարազդատ Հարությունյանը, Երկիչ Երկչույներ, արվեստի մարդիկ եղան։
Թե խնամատար ընտանիքներին կամ ծնողներին ինչ կտա երեխաների իրենց հարկի տակ ընդունելը, ծրագրի ներկայացուցիչներն էլ, հոգևորականներն էլ շատ լավ գիտեն։ Առաջին հերթին ընտանեկան ջերմություն, ծնողական սեր ու հոգատարություն, և որ ամենակարևորն է երջանկություն։ Այս մասին է փաստում 2006 թվականից կիրառվող փորձը։ Ներկայացված տեսանյութում էլ խոսվում էր հենց այդ ընտանիքների պատմությունների մասին. դպրոցահասակ երեխաներ, ամուսնացած և մայրացած աղջիկներ, զինվորականներ։ Ի դեպ, բոլոր հերոսները խնամատարության ժամկետի ավարտից հետո էլ մնացել էին նույն ընտանիքներում։ Հանդիպման ընթացքում խոսվեց խնամատարության կարգի, օրենսդրական կարգավորումների մասին, ինչպես նաև ապագա ծնողներին ծնողավարման հմտությունների փոխանցման և հետագա աջակցության վերաբերյալ։ Մեզ թվում է դա ոչ միայն պարզ խնամք է, դա իր մեջ ունի առաքելություն, և առաքելություն իրականացնողը հոգևոր հորդորի և հոգևոր խոսքի կարիք ունի միանշանակ, այնպես որ ես չափազանց բարձր եմ գնահատում և սրբազանի և հոգևոր հայրերի քահանաների դերը այս ծրագրում մեր ծնողների և երեխաների ոչ միայն ընտրության, ոչ միայն իրազեկման, այլև հետագայում, երբ որ երեխաները կլինեն ընտանիքներում, օգնելու, որ այդ ընթացքը հնարավորինս սահուն անցնի, ներդաշնակ, որովհետև մեզ համար շատ կարևոր է, որ ոչ միայն երեխան լավ զգա, մեզ համար շատ կարևոր է, որ խնամատար ընտանիքը, խնամատար ընտանիքում մեծացող սեփական երեխաները կայացավ։ Մենք Վանաձորի մանկատնից 6-7 երեխա ուղարկեցինք խնամատար ընտանիքներ և շատ հաջողված փորձ ունենք Լոռու մարզում և կարծում եմ, որ այս տարի նորից կգտնվեն ընտանիքներ, ցանկացողներ, ովքեր կուզենան իրենց ընտանիքում երեխա, ուրիշի երեխա խնամել, դասիրակել։ Այն ընտանիքները, ովքեր համարում են, որ իրենք կարող են հանդիսանալ խնամատար ընտանիքներ, կարող են դիմել Վանաձորի քաղաքապետանի խնամակալության հոգապարության հանձնաժողովին։ Մենք այդ ընտանիքներին կհաշվարենք և կաջակցենք, կուղորդենք համապատասխան ծառայություններ, հիմնականում ընտանիքները պետք է հաշվարեն սոցիալական ծառայություններում, որից հետո վերապատրաստման դասընթացներ կանցնեն ընտանիքները։ Յուրաքանչյուր երեխա պետք է ընտանիքում մեծանա, ասում են ներկաները, և ամենքը պետք է նպաստեն այդ աստվածահաջող գործին։ Ազգային բարձր գիտակցություն ունեցող մարդիկ են, որ վերցնում են երեխային և հայրություն են անում, մայրություն են անում, կրթում ու դասիրագում, սա աստվածահաջող, բացարձակ արժեք է, երանի նրան, ով այս ծրագրին կմասնակցի և մի երեխա կփրկի, աստված օրհնի բոլորին։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Վանաձորի քաղաքապետարանը Պարոնյան փողոցում վերականգնել է գիշերային լուսավորության համակարգը։ Ռեպորտաժ այս մասին։ Վանաձորի Պարոնյան փողոցի բնակիչները ուղիղ 1 տարի առաջ իրենց թաղամասում գիշերային լուսավորության վերականգնման խնդրով դիմել էին քաղաքապետարան։ Ի պատասխան դիմումին նրանց հայտնել էին, որ խնդրանքը հաշվի կառնվի 2016-ի բյուջեի ծրագրի մեջ։ Ամիսներ առաջ մեկնարկեցին և սեպտեմբերի վերջին ավարտին մոտեցան 2016-ի համայնքային բյուջեով նախատեսված 9 փողոցների գիշերային լուսավորության համակարգի վերականգնման աշխատանքները։ Վերականգնվեց նաև Պարոնյան փողոցի լուսավորությունը։ Շատ շնորհակալ ենք Ազարյան Միշայից, որ մեր առաջարկությունը անտեղի չանցավ, ինքը շնորհքով բերեց, մեր թաղամասը լուսավորվեց, շատ շնորհակալ ենք։ Պարոն Դարբինյանից էլ ենք շնորհակալ, որ նա միջնորդեց մեր տված դիմումի համաձայն և մենք լուսավորվեց մեր փողոցը։ Շատ շնորհակալ ենք Միշա Ազարյանին, որ մեր թաղը լուսավորեց, դիմել ենք իրան, անտեղի չի անց է, շատ գոհ շնորհակալ ենք, ապրի իր արևը, գեշոր չտեսնի, որ մեր թաղը լուսավորվավ, Սամվել Դարբինյանի օրոք, ոչ թե հիմա։ Ծայրել եմ մինչև ընտրությունները, ես էլ Պարոնյան փողոցի բնակչուհի եմ և շատ շնորհակալ եմ։ Ներկայումս Չարենցի, Պարոնյան, Մարտի 8-ի, Ավետիսյան փողոցներում, Աղաբաբյան նրբանցքում, Վարդանանց փակուղում, Նարեկացի երկրորդ նրբանցքում և Տավրոսի առաջին փողոցի երրորդ նրբանցքում լուսավորության համակարգը գործում է, իսկ Ուկրաինական փողոցում հնասյուները կանգնեցվել են, մալուխներն անցնացվել։ Էլեկտրական հաշվիչների տեղադրումից հետո կգործարկվեն նաև այս փողոցի 15 լուսատուները։ Հերմինե Յավրյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ։ Վանաձոր Ստեփանավան ավտոճանապարհին հուշաքար է կանգնեցվել նվիրված զոհված ազատամարտիկների հիշատակին։ Անի Հարությունյանն է ներկայ եղել բացման արարողությանը։
Արցախյան հերոսամարտի մասնակից ազատամարտիկների անունները վարպահելու եւ իրենց կյանքը հայրենիքի ազատագրման համար չխնայած հայորդիների հիշատակը հավերժացնելու նպատակով Ստեփանավանի ոլորաններում Վանաձոր Ստեփանավան մայրուղու 15-րդ կիլոմետրում Ստեփանավանի քաղաքացի Սարիբեկ Մամաջանյանի եւ Նարինե Քալաշյանի նախաձեռնությամբ կանգնեցվեց հուշաղբյուր։ Ու գաղափար ծագեց ազատամարտիկների հիշատակին մի հուշաղբյուր կանգնացնել։ Այդ եղավ, տենց երեքով միացանք կազմակերպեցինք, այսօր էլ ուզում ենք բացումն անել։ Հուշեր ունեն, հիշողություններ ունեն, մեկ անգամ եւս կհիշեմ, որ ոչինչ չի մոռացվել, ոչ ոք չի մոռացվել, ջուր կխմեն, կկարդան, ինչ որ տեղ կբարիանան, էլի կմտածեն, որ ինչ վատ բան է պատերազմը, կձգտեն էլի խաղաղության։ Ու բոլորը համաձայնվեցին միանշանակ, որովհետեւ բոլորը շատ ազգասեր մարդիկ էին, որոշեցինք եւ այդ գաղափարը մեզ շատ օգնեց, կարողացանք պատրաստել այս փոքրիկ հուշաքարը։ Հուշաղբյուրի վերջնական տեսքի հեղինակ Սեյրան Ամիրջանյանն ովևս պատերազմի մասնակից է նշեց, որ մեծ ուրախությամբ է ստանձնել հուշաքարի պատրաստման պատասխանատու աշխատանքը։ Ես ինքս պատերազմի մասնակից եմ, ինձ այդ հարցը որ դիմում են առանց անշահախ խնդիր օգնություն եք ցուցաբերում մարդկանց։ Ներկաները նախաձեռնության հեղինակներին շնորհակալության խոսքեր ասելուց զատ հույս հայտնեցին, որ հուշաղբյուրը օրինակ կդառնա երիտասարդ սերնդի համար։ Ողջունում եմ այս նախաձեռնությունը, որը ևս մեկ անգամ առիթ է զոհված ազատամարտիկների հիշատակը հարգելու, գլուխ խոնարելու նրանց շիրիմների, նրանց մայրերի, ծնողների, այրիների, երեխաների առջև, եւ այսօր մեր այս օրվա համար մենք պարտական ենք նրանց։ Ցանկալի է, որ միշտ մենք իրանց հիշենք։ Ջալյուսները ինքը ստիքյան կտեսնեն, որ ինչպես են հարգում, իրանք ավելի ազգասեր կդառնան, ավելի մեկը մեկի հարգանքը կլինի, մեծերին հարգանք կլինի, այդպեսով պետք է կյանքը շարունակվի։ Որպես պատերազմի մասնակից ես առաջնայեր կուզեմ խաղություն ունենալ աշխարհին։ Մեր երեխեքը, մեր ժողովուրդը լավ ապրեն։ Իսկ եթե հարկ լինի, միշտ մենք կկրվենք, միշտ մենք կպայենք մեր հողը, մեր ջուրը, մեր ժողովրդին։ Պատերազմում կորցրած ընկերների, եղբայրների, հայրերի հիշատակը վարպահելու համար կանգնեցված հուշաղբյուրը սերունդներին կսթափեցնի եւ ամեն անգամ կհիշեցնի, որ հայրենիքի փխրուն խաղաղության համար պարտական ենք ազատամարտիկներին։ Անի Հարությունյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Այսօր 9:11-ի այսօրվա օրագիրը։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք գտնվում ենք Լոռու մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնում։ Մարզում գրանցված արտակարգ դեպքերի եւ պատահարների մասին կխոսենք ճգնաժամային կառավարման կենտրոնի կրտսեր ժրահանգիչ Արտակ Պողոսյանի հետ։ Բարև ձեզ, խնդրեմ ներկայացրեք, ինչ դեպքեր են գրանցվել մարզում։ Այսօր Լոռու մարզային փրկարարական վարչությունում գրանցվել են 3 դեպք, որոնցից երկուսը եղել են 4 խոտածածկույտի կանչեր, մեկը Ստեփանավան քաղաքի վերջնամասում եւ Վանաձոր քաղաքի Կոնգոյի գերեզմանատանը հարակից տարածքում։ Արվել են մեկական հեկտար 4 խոտածածկույտ եւ ժամը 12:30-ի սահմաններում ստացվել է ահազանգ, որ Սպիտակ քաղաքի Արապնյա փողոցի թիվ 115 հասցեում դեռևս շարժված հանգամանքներում զիլ մագնիշի բեռնատարը դուրս եկել երթևեկելի հատվածից եւ հարվածել նշված հասցեում գտնվող տան պատին, որը բավականաչափ քանդվել է եւ մեքենա կիսով չափ հայտնվել է տան մեջ։ Բարեբախտաբար տանը մարդ չի եղել, զոհերը եւ վիրավորներ չունենք։ Փրկարարների ուժերով եւ հատուկ տեխնիկայի միջոցով բեռնատարը դուրս է բերվել ճանապարհից երթևեկելի հատված։ Շնորհակալություն 9:11 օրագրի համար այսօր այսքանը։ Այսօրվա համար պատրաստել էինք այսքանը, հաճելի հանգստյան երեկո եմ մաղթում, ցտեսություն եւ ամենայն բարիք։